Մենք նորից ուրիշ եթերում ենք, իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության Մարդու իրավունքների գրասենյակի առաջին պաշտպան Լարիսա Ավերձյանը։ Բարև ձեզ, Տիկին Ավերձյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, և այսպես. Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը օգնել առաջ հրապարակել է 2014 թվականին Ադրբեջանում գերեվարված և խոշտանված Տավուշի մարզի վերին Կարմրախտուր գյուղի բնակիչ Մամիկոն Խոջյանի և Չինարի գյուղի բնակիչ Կարեն Պետրոսյանի գործերով վճիռները։ Եվրոդատարանը ճանաչել է, որ Բաքուն խախտել է հայ գերիների կյանքի իրավունքը խոշտանգումներից, խտրականությունից զերծ մնալու, ազատության, անձնական անձեռնմխելիության իրավունքը։ Միևնույնը պարտավորեցրել է Բաքվի յուրաքանչյուր գործով վճարել 40,000 եվրո։ Ինչն է ուշագրավոր, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը այս հիվանդներով այսպես զբաղվում է, բայց Եվրոպական այլ կառույցները կարող են կառույցները վանել այս պահին կան դեռ գերեվարվածներ, գլխատված գերիներ ենք ստանում, խոշտանգված և քարե, այսպես ասած, մեր իշխանությունների գլխով և կա մեծ հաշվով, մենք կարող ենք ասել ինչ-որ բաներ փորձում են, այլ համենայնդեպս անարդյունավետ։ Ես պետք է ասեմ, որ պատիվ ունեմ հենց այդ խմբի իրավաբանական, որը որ մենք այդ գործով զբաղվել է, դա մեր կազմակերպության դեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ եղել այդ բոլոր աշխատանքները այդ երկու հարցերով։ Մենք վարում ենք այս վարելենք ի սկզբանե Արցախ գնալով, տվյալներ հավաքելով, հավաքագրելով եւ այլն, այսինքն Արցախ ինչի եմ ասում, որ մեզ պետք է եւ ընդհանուր իրավիճակը, որ ինչպես է դա, ինչ մտնոլորտում է դա տեղի ունենում եւ Մամիկոն Խոջյանի և Կարեն Պետրոսյանի հարցերով, գիտեք, Կարեն Պետրոսյանի մարմինը վերադարձրեցին այդ հրատապ այդ գործընթացով, էլի դա մեր կազմակերպության դիմումն էր մի հետ, այնպես որ ձեր ասածը դա մեզ համար այսօր բավականին մեծ նվաճում է, մենք համարում ենք, որ այսքան տարիներ անց ի վերջո մենք ստացանք այդ պատասխանը, որը ակնկալում ենք։ Մենք հիմա ուսումնասիրում ենք տեքստը, շատ կարևոր է ասեմ անպայման, որ մի հետի որոշումների մեջ պետք է նայել ոչ միայն վերջի, թե ինչ են ասենք այդ փոխհատուցումը, այլև բանաձևերը, որոնք հետև օգտագործվում են, և մյուս անգամ ես արդեն ավելի, այսպես ասած, կարող եմ դրա մասին խոսել, թե ինչպես կարելի է օգտագործել այդ որոշումները։ Ես անցնում եմ ձեր հարցի մյուս այդ հատվածին։ Այսինքն հարցն այն է, որ ՄԵԴ-ը դա դատարան է, դուք գիտեք, անգամ Հայաստանը, բայց հնարավոր ցանկացած երկու դատարանները դա դանդաղ գործառույթներ են, դանդաղ գործընթաց է, և մենք պետք է շատ հետևողական օգտվենք այն որոշումներից, այն վճիռներից, որը ստանում ենք, որ կարողանանք քաղաքական այլ այդ, այսպես ասած, հարթակներում կարողանանք հասնենք օր առաջ, ժամ առաջ այդ կանխարգելման ձև պետք է մենք որպես ընդունենք այդ վճիռները։ Ահա սա չի արվում մեր քաղաքական ղեկավարության կողմից, այսինքն իշխանությունների կողմից չի արվում դա։ Ես հիշեցնեմ, որ եղել է և Մուկուչյանի հարցով, Ռամիրսա եւ այլ, այսինքն այդտեղ կան այնպիսի բանաձևեր, որոնք ուղղակի պետք է դառնան, կներեք, զենք, իրապես զենք պետք է դառնան և պետք է կանխվեն մնացած այդպիսի դեպքերը։ Իսկ եթե մենք ունենք այդ արհավիրքը, որը մենք այսօր ունենք մեր զինգերիների անհայտ գորածների հետ, առավել ևս, այսինքն մենք տեսնում ենք, որ այն, ինչ որ պետք է անի դատարանը, նա անում է, պարզապես դա իրոք երկար տևող մի գործընթացներ են և դա պետք է մենք հաշվի առնենք։ Այն, ինչից պետք է օգտվի իշխանությունները, դա չի արվում։ Ես բազմաթիվ անգամ եմ ասել, հիմա էլ պետք է ասեմ, որ դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ներկայ իշխանությունները իրենց անգործությամբ կամ սխալ գործողություններով, մենք դրա մասին ձեզ հետ խոսել ենք, ոտնահարում են, զանգվածային ոտնահարում է տեղի ունենում մարդու կարևորագույն իրավունքների։ Մի քիչ ես որ ասում եմ կարևորագույն, լավ չի, որտե բոլոր իրավունքները կարևոր են, բայց մենք հասկանում ենք զուտ բանական ձևով, որ կյանքի իրավունքը դա իրապես մարդու համար կյանքը դա ամեն ինչ է, և կարելի ասեմ իրավունք է, և ամենակարևորը
բացարձակ իրավունք է չխոշտանգվել, այսինքն խոշտանգումներից ազատ լինելը, բայց մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում, արդեն ունենալով այսպիսի որոշումները կրկնում եմ, մենք պետք է դա օգտագործենք այլ հարթակներում։ Ինչով է պայմանավորված ես վարանում այս թեման ընդհանրապես, գետների թեման հնարավորինս փակել, հնարավորինս չանդրադառնալ այդ թեմանին, այսինքն հասկացել են իրենց անզորությունը, անճարությունը, թե ինչ է, ինչ է։ Նայեք ինչպես է, բազմից ասել եմ, հարկ եմ համարում կրկնել, որ այսօրվա այս ագրեսիայից հետո այդ գերիները բոլորովին այլ իրավիճակում են գերության մեջ ընկել, դա հստակ դատի գործ է, ու ամեն անգամ մենք ուղղակի ասում ենք, բանավոր պայմանավորվածությամբ հանձնվել են տարածքը, դա հանցագործություն է։ Նիկո Փաշինյանը հողերի հետ միասին հանձնել է գերիների հրադադարից հետո, արդնվածը 60%։ Դա իմ բանաձևն է, ոչ միայն Շիրակի 60% մասին է, 9 նոյեմբերի ստորագրելու ժամանակ, դեռ այդ տարածքներում մարտեր էին ընթանում, և երբ որ ինքը բանավոր կրկնում է, դա ինքնախոստովանական, հասկանում եք, դա ուղղակի պետք է դրանից հետո ես համոզված եմ, իրավաբանների միստվար զանգված, պետք է կոլեկտիվ կամ առանձին-առանձին դատի տալ, էլի եմ ասում, ինչ է նշանակում միջազգային հարաբերությունների մեջ տարածքներ տալ բանավոր համաձայնության, դա հանցագործություն է, և ահա այդ հանցագործության հետևանքները, այս գերիների, այս թիվը և անհայտ կորազների, ամեն անգամ սրտից սարյուն է կաթում, 11 մարմին էլի բերել են, էլի պտի պանանը, մեկ էլի քանի տասնը, քանի պետք է այդպես հայտնաբերվեն, այնինչ մենք հասկանում ենք, որ դա այս 44 օրերի ընթացքում, դա չպտի այդ թիվը մենք ունենայինք։ Այսինքն խոշտանգումները, սպանությունները, գերեվարությունը շարունակվել է հրադադարից հետո։ Այո։ Դրա պատասխանատուն ով է։ Դրա ես համոզված եմ, իրենց անգործությամբ կամ սխալ գործունեությամբ կամ ուղի հանցագործության բոլոր հատկանիշները պարունակող քայլերով այս իշխանությունները պետք է ուշ թե շուտ պետք է գրեն պատասխանատվություն։ Բայց մյուս կողմից ցտիկի նալավացան, տանգում ասում է, տեսեք, դուք վստահ չեք, որ դա էլ կասի մանիպուլյացիա կանի, կանցնի կգնա, ինչպես օրինակ ով կմտածեր, որ թվում էր թե կթա բան կանի, խուսափի բան կանցնի, թե ես եմ հրաման տվել, եւ ի՞նչ հանրությունը անտարբեր նստած է, այսինքն դավաճանակը բան հրաման եմ տվել, հետ քաշվեք, ի՞նչ նշանակում, զորքը հետ է քաշվել, ադրբեջանցին եկել նստելա։ Այո, ուրեմն դա հանցագործություն է, իրոք ինքնախոստովանական, ահա այդպեսի ինչ է ընդ դալերմիսի բաներ Նիկոլը, գիտի որ կբացահայտվի, թե խնդիրը նա է, որ դուք պետք է նկատեք եւ այլ արտահայտություններ, այս իշխանությունները եւ մասնավորապես ձեր ասած անձը, նրանք այնինչ մենք այնինչ բարոյական ենք համարում, իրենց համար գոյություն չունի դա, երբ որ խոսում են արհեստական ինտելեկտի մասին, ես շեղը մի քիչ, ինչու են ասում արհեստական ինտելեկտի մասին, որովհետև արհեստական ինտելեկտը դրու բարոյականություն չի ունենալու, հիմա մենք գործ ունենք ահա այն բարոյական արժե համակարգի, չի որ մենք այդ խոսքերը ամեն անգամ ասում ենք, իրենք դրանց զուրկ են, եւ այն ինչ որ իրենք անում են, իրենք պարծենում են, ես հիշեցնեմ, որ ասում են, որ այո, մենք մեզ վրա վերցրել ենք մեծ գործ, մենք բացելու ենք խաղաղության եւ այլ, այսինքն անգամ եթե դա մանիպուլյացիա է, ես ուզում եմ վստահեցնել քարտիկս, իրենք իրոք չունեն այն բարոյական արժեհամակարգը, որով դա գնահատվի իրենց թիմի անդամներից որևէ մեկին որպես հանցագործություն, նկատեք, որ ես դավաճանություն խոսքը չեմ օգտագործում, հանցագործություն, որովհետև դավաճանություն է այդ քրեական օրենսդրքում, ևս հանցագործություն է, բայց դավաճանություն խոսքը իր մեջ պարունակում է այդ դավանանք արմատը, դավանանք, իրենք չեն դավաճանում իրենց դավանանքին,
Դա իրենց դավանանքն է։ Կրողն են դրա։ Դրա կրողն են։ Եվ ցրկահը պատակ, եւ երկիր հաստ։ Եվ դրա համար պարտելում է։ Եվ դռները բացել ցեղասպանության արչեւ։ Բացի արչեւ, ամենից կրողը դրա համար այսպես։ Եվ կարող է։ Կարծում եք, եթե սա դրա համար իրենց մոտ ոչ որ խոսում ես, ոչ մի, ոչ Ալես Սիմոնյանի մոտ, ոչ մեկի մոտ, ասեք մյուսի մոտ, մյուսի մոտ։ Բացարձակապես։ Ես առանց է չգիտեմ։ Բացարձակապես։ Ոչ մի բան չկա։ Կոնկրետ դրա։ Հակառակը, իրենք հավակնություն ունեն մեզ բան բարժեցնել մեզ։ Այսինքն Նիկոլին քեփ որ ասում է, հա ես եմ հետ քաշվել, ինքը դրա դու ինքը պարտենում է դրանով, որ պիտի Հայաստանը տա թուրքերին։ Ինքը պարտենում է դրանով։ Ինչո՞վ, ասենք լավ, այն պարագայը, երբ որ խաղաղություն հասկանալի է, բայց երբ որ դու պարտենում ես, որ քո դավանանքը տարել է քո երկրի ժողովրդի ցեղասպանության, ո՞ն է դեր պարտական։ Քո հայրենիքի հանձնման, թե դա դեր դեպքում միշտ այն համար հայրենիք չի։ Հրաշալի հարց է։ Ասում է սխալ եք եղել առաջին պատերազմ։ Դի առաջին Արցախյան պատերազմը սխալ եք եղել։ Այդ բոլորը ինչ արել եք, դա ասում է մենք հիմա չենք ուզում վերցնենք այլոց հողերը։ Այսինքն նա համարում է որ այն հողերը, որոնք որ ըսկի չեն պատկանում իրավական առումով Ադրբեջանին, եւ փաստորեն Արցախը ընդամենը վերամիավորել է իրեն այդ առաջի պատերազմը, ամբողջը այս թիմը սխալ է համարում, եւ դա է համարում, որ հանցագործություն է։ Դուք տարել եք, իզուր սպանել եք, իսկ սրանք որ սպանել են։ Ինքը չսպանել դե դեպքում, եթե ինքը դրա կրողն էր, որ Արցախը Հայաստան չի, Շուշին հայկական չի, Հադրութը հայկական չի, Սյունիքը հայկական չի, այս դեպքում ինքը թող խաղաղության, եթե այդպես իրականում դրա կրողն էր, ասել ես վերում եմ խաղաղություն, տալիս եմ Հայաստանի կեսը Թուրքին ու Ադրբեջանին, ինչը տամեր կոտորակի, ինչի կոտորակով էt ավենդ։ Ասել, որևէտե բոլոր դեպքերում մանիպուլյատիվ տեխնոլոգիաները, նրանք ոչ թե կոչված են դիատակովներ բերեն այն դաշտից, որը առանցել է նույն մտածելակերպը ունի։ Ես մի քանի անգամ եմ ասել, այո, մենք պետք է իմանանք հետևյալ, չհամակերպենք, բայց իմանանք։ Հայաստանում կա բավականին մեծ ստվար զանգված, որը ունի ուղղակի թուրքական, քաղաքական, ճիշտ է, քաղաքական հաստատվեց այս ցեղասպանությունից հետո։ Այո։ Այո, այսինքն հիմա իր խնդիրը եղել է ոչ թե այդ դաշտում, որտեղ ջատակովն են իրեն, որ եւ դա ուսումնասիրված է եղել մանրամասն, այլ նրանք, ովքեր որ ինչպես ասում են իրենք, զզված են եղել, ահա երրորդ նախագահի ժամանակ այն իրոք խորշելի է, բայց իրականում իրենց ներսում ունեցել են հայրենիք։ Այո, հիմա հայրենիքի իմաստությունը, պետք է ասեմ ձեզ, արևմուտքում մի սեմինարի ժամանակ ասել են, գիտեք ինչ առաջնակում հայրենիք, մարդիկ ոնց որ պես լինեն շան կաշի վրա, մարմնի վրա, ինչ է նշանակում, որտեղ որ պետք է աշխատես, պետք է գնաս այնտեղ աշխատես, որ այսինքն հայրենիքը որպես արժեք այդ գաղափարակները կլի գաղափարախոսության մեջ գոյություն չունի։ Այսինքն դա բոլորովին այլ մոտեցումներ են, եւ կրկնում եմ, մեզ վարժեցնում են դրան։ Երեկել ինչ որ մի բաներով, կարծեմ Free News-ով, մի երիտասարդ աղջիկ ինչ որ բաներ սովորացնում ամբողջ ժողովրդին, հասկանում եք, որ պետք է թուրքերի հետ, հա։ Այսինքն ես չեմ էլ ուզում, ինքը ուզում է իր այդ դավանան կոչվածը նա դա բերում է, եւ բերում է որպես նորություն, որպես առաջադեմ գաղափարներ։ Հիմա այստեղ ես պետք է ասեմ, ոչ այնքան ես տեսնում եմ ոչ թե մեղքը, այլ պատասխանատվությունը, ոչ միայն նրանց, ովքեր որ այդպես ջատակովն են, դա թշնամություն է, մենք պետք է դա հստակեցնենք, այլ նրանք, ովքեր որ մնացել են անտարբեր այս բոլոր ամենից նկատմամբ, այսինքն ուրիշ ուղղությամբ մոլերեցրել են իրեն, այո, եւ հիմա այդ մոլորիչը իրենք նպաստել են, որ թրքահապատակները ցեղասպանության դուրս մացել, բայց այլևս այդ մարդիկ, որ նպաստել են, բայց ունեն հայրենիք, դարձան անտարբեր։ Այո, որովհետեւ դուք պետք է, ես չեմ ուզում արդարացնեմ, որտեղ ասում եմ պատասխան, բայց հասկանալի, հասկանալու բան է, մարդիկ գնացել են մեկ ուրիշ բանի համար, որ ահա այս տգեղ խորշելի երևույթները արդարության, հա, իբրև պայմանական ասած, եւ փաստորեն իրենք հանկարծակի են գալիս, կրկնում եմ, դրանք այդպես չի, որ անգրագետ են բոլորը, չէ, դա գրագետ խավի մեջ է, եւ այդ շոկը,
այդ սթրեսը, որ իրենք տանում են, այսօր արտահայտվում է եւ մինչ այսօր արտահայտվում է եւ մանավանդ այս օրերին, երբ որ մենք վերապրում ենք օր առ օր այդ բոլորը, բայց դու հարցին չպատասխանեցիք, ինչու՞ տարավ ցեղասպանության։ Ահա, ինչու՞ ցեղասպանություն, նայ, իմ կարծիքը էլի է, իրականում պիտի նարավարջա, եթե այսպես նայենք շատ կոնկրետ, երկրորդ ցեղասպանությունն է իրականում եղել։ Ասեմ ձեզ, մի ամբողջ ցերուն ոչնչացվել է։ Ասեմ ձեզ, ասեմ, վախ ու սապսափը տարածվել է, դա շարունակական է, պատերազմը չի ավարտվել, միայն բթամիտները չեն գիտակցում, մենք ինչի մեջ ենք իրականում։ Դուք պետք է հիշեք, որ պատերազմից մեկ ամիս առաջ, 28 օգոստոսի Արցախում ասել է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այսինքն ինքը մոլորության մեջ է կրկնում մտցրել այն խավը, հետո որ այդ սթրեսը ապրեն եւ կներ եկելի այդ ահավոր շոկից հետո, հիմա վերականգնեն, իրենք ունենան այդ ուժը, այդ կամքը, որ ասեն մենք սխալվել ենք եւ դու պետք է գնաս, ինքը գիտեր, որ դրա համար ժամանակ է պետք եւ մի տարին մեզ պաստորին չերիքեց, առավել եւս ավելին 20-ին հունիսի մենք ապրեցինք տասնապատիկ խայտարակություն։ Մենք տասնապատիկ խայտարակություն ապրեցինք, ինչից մինչեւ հիմա զարմացած են եւ այն պետությունները, որոնք այդքան էլ մեզ հետ մեր հանդեպ լավ չեն, զարմանում են, ոնց կարել է տանուլ տված պատերազմը դալին ասած դա է, այսինքն այդ ցեղասպանական, այդ հավասարազոր այդ գործողությունները պետք էին ուժեղացնելու համար այն ստրեսը, այն ցավը, որից հետո գլուխ բարձրացնել, կամքը դրսևորել, պահանջատեր լինել բավականին դժվար է եւ էլի կային ժողովուրդ։ Այսինքն ծրագրած էր սա, ոչ թե արվել է կարճաժամկետ, այսինքն հետեւական ջարդ է։ Ես համոզված եմ, մասնավորապես վերադառնանք այդ գերիներին, գերիները ինչի համար են այդպես տրվել, որ հետո քարտեզներ տրվեն, հետո ասեն, բայց ի՞նչ անեք, մեզ պահանջում են, պատերազմ եք ուզում, բայց ի՞նչ, գնել եկելի ես ասումցի Դավիթը, մենք շատ սիրում ենք այդ հերոսական, այդ լավ պատկերները, հիշեք այդ Վերգոն, ածականը չեմ ուզում ասել, այո, հիմա ի՞նչ եք ուզում, սա այս է, ու մեզ ուզում են բոլորի սովորացնել այդ Վերգոյի, այո, այդ անդուր ածականով Վերգոյի, ուզում են ասեն, սա է մերը, հիմա չեն տեսնում, ալի եվ ասում է, դուք չպետի բանակ ունենալ, եվ բանակը գրեթե ձեզ հարվածները, հարվածը հարվածի հետևից է ստանում, մինչ այսօր, մենք ձեզ հետ խոսում ենք, ու չգիտենք այնտեղ ինչ է, դա խայտարակություն է, եւ ես պետք է կրկնեմ, վերլուծաբաններից մեկը ասել է, եթե բանը զինված ուժերի ներկայացուցիչների, զինված ուժերը Ադրբեջանից հայկական կողմում հանդիպում է հովիվը, ինչ եք ուզում, այսինքն ինչքան էլ ասում եք, որ դա բարոյական առումով դրա կրողն են իրենք, այսինքն Թուրքիի հետ, եղբայրքը դա չի սիրի, բան ես չեմ կարծում, որ չէ, եւ պատրաստ են ցանկացած զոհաբերության հայերի կողմից, շատ կարեւոր է գինը հասկանալ, ստեղ ոչ մի բան չկա, ոչ մի բարոյական արժեք չկա, ցանկացած գնի, ցանկացած բան կարող են զոհաբերել, որովհետեւ մեղավոր են իրանք համարում բոլոր նրանց, ովքեր որ կրկնում եմ, Ղարաբաղյան շարժում են սկսել, առաջի պատերազմ են վարել, կարողացել են իրենց պատկանող հողերի մի մասը վերամիավորել, Խաչատրյան, Բլեյան, Մազրատ Ասատրյան, հոմենական էս ամբողջը, իրականում դրա բանը կրկնում է, գների հոմենք առաջի անգամ չէ, չէ՞, նա դուք ազգանուններ ասեցիք, ի՞նչն է հետաքրքիր, այս մարդիկ, երբ որ իրականում ՀՀՇ-ին են, այդ ժամանակահատվածում ապրում էին խայտառակված պայմաններ, եւ Ղարաբաղյան շարժման արդյունքում, նախ Ղարաբաղյան այնքան անբարոյական են, որ չեն խոստովան, որ եթե Ղարաբաղյան շարժումը չլիներ, մեկը կմնար թշվար ինչ-որ մի տեղ, չգիտեմ, բանկավար, մեկը կմնար ինչ-որ մի հատ միջին մակարդակի գիտական մատենադարանում, մյուսը ընդհանրապես սա, նախ այնքան անբարոյական է, որ Ղարաբաղյան շարժումով են եկել, եւ հաջորդին իրենց իշխանությունը ՀՀՇ-ն հրաժեշտ տալուց հետո եկել է մի իշխանություն, որը ի հետո կսիրենց
բարբաջող, չգիտեմ ինչ տականքի, որ ասում էր պատերազմի ուժն է եկել, ապա ցույց է որ ընդհակառակ եկել է խաղաղության ուժը, բացի այդ վերել է բարեկեցության մի մակարդակ, որ հեշացին այդ թափթփուկները իրաց կյանքում չեն երազի, ես որ գիտեմ իրաց բարեկեցը Բագրատ Բաբկեն Արաքչյանով կլինի, մյուսով կլինի, այդ բարեկեցությունը իրենք ստացել են այսպես ասած իրենց կողմից բանարած պատերազմի ուժը, ոչ թե այդ մարդիկ վերել են ձեզ խաղաղություն եւ իրենց հոգեզավակը նորից վերեց պատերազմ եւ վերեց ավեր եւ վերեց ոչ բարեկեցիկ, չգիտեմ, ավերը ավերած մի հատ երկիր, որտեղից բոլորը փախչում են։ Այսօր շատ է խոսում մանիպուլյացիայի մասին, բայց չի որ ամենա դավադիր մանիպուլյացիան եղել է հենց ՀՀՇ-ի կողմից։ Դե իրանք երբ որ իրապես օգտագործելով Ղարաբաղյան շարժումը, որը ազգային ազատագրական շարժում է, սկզբից փոխեցին ժողովրդավարական, հետո ամբողջովին դեմ էին ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանից դուրս գալուն։ Այո։ Խնդիրը մենք պետք է դա գլխավոր տականքը ասում է բանը Աղբան Վարդանյանի հարցին ձեր ղեկավարության ժամանակ ձեր մանիպուլյացիա անում նետելով դա ասենք Ռոբերտ Քոչյանի կամ մյուսի վրա որ իրականում Ղարաբաղը process-ներից դուրս է թողել Լևոն Տեր-Պետրոսյանը իրականում Արցախը պիտի մնա Ադրբեջանի դա Լևոն Տեր-Պետրոսյանի թեզն է դա ռեֆրենն է այո դա անընդհատ կրկնվում է ես հիշեցնեմ որ երբ որ Քարվաճարը ազատագրվել է այդ ժամանակ առաջի ու վերջի անգամ Լևոն Տեր-Պետրոսյանը գնացել Արցախ եւ այդտեղ արել է այնպես որ Գյորգի Պետրոսյանին հանեն ազգային ժողովի նախագահի պաշտոնակատարից եւ նշանակեին Բաբուրյանի Կարեն Բաբուրյանի հստակեցնենք որ գնացել է մի պահանջով դուրս եկեք հենց հիմա Քարվաճարից այսինքն մենք պետք է հստակեցնենք որ եթ մեր ժողովուրդը այդքան միատար չէ եւ հաղթող չի գերակա չեն այն ուժերը որոնք գերակա են եղել 90-ականներին եւ միջև անգամ 2000-ական թվականներին այսօր գերակա են այն գրեթե հայրենիքի արժեք չիմացող այն հայրենիք ան ազգային ինչ որ արժեքներ էլի առաջին նախագահին է պատկանում որ ազգային հասարակական բանը կերտ կատեգորիա ազգային եւ այլ մենք պետք է հստակեցնենք որ այդ շեղումը այդ դեգրադացման այդ հետընթացը շարունակվել է եւ երկրորդ նախագահի ժամանակ եւ երրորդ նախագահի ժամանակ չեն կարողացել կանխել այն խորքային աշխատանքը, որը իրականացվում էր թե համալսարաններում, թե այլ տեղերում եւ այլն։ Հիմա երբ որ շատերը կան, որոնք կարծում են, որ իրենք շատ խիզախ բան են ասում, բոլորը հավասար մեղավորին, այդպես չի։ Եթե բոլորը հավասար են, ես եմ երեք մի հատ այդպես իր արևին կրթված մի հատ տականքի հանդիպեցի, այդպեսի թեզով ես ապշած էի, բայց փաստորեն չգրագիտություն ունեցող տականքներ էլ կան, որ այն թեզով է այո թեսով են առաջնորդվում բոլորը հավասար ես գիտեք բայց տիկին արդեն հազար ներերություն եմ խնդրում որ ես ուզում եմ խոսքը անպայման փոխանցել իրենք քանի որ այնքան խելք ու գիտակցում ունեն հասկացել են որ իրենք տականք են եւ իրենք ուժ են տվել իրականում երկիր հանձնող տականքին ես կարծում եմ այդ տականքների միակ մխիթարանքը մնացել է այն իրենց տականքությունը, սրի կայությունը, վախկոտությունը ամեն ինչը թաքցնելու, ասում են, դե բոլորը նույնն են, այդպես են արդարացնում իրենց։ Նայեք, դա եւ ինտելեկտի պակաս է։ Ես պետք է դա վերջապես մի անգամ, մենք ես ակադեմիկ գիտեմ, ես դա պետք է անպայման ասեմ։ Ինչու՞։ Ես մի քանի անգամ ասում եմ, եթե այդքան այդպես բոլորի մեղքերը ընդհանրապես հավասար լինեին, մեր քրեական օրենսգիրքը մի 10-15 հոդվածից պետք է լիներ։ Իրականում քրեական օրենսգիրքը մանրամասնում է ամեն մեկի, եթե քաղաքացիական պատասխանատվությունը եւ այլն։ Մենք ունենք 3 օրենսգիրք, թե վարչական, թե քաղաքացիական, թե քրեական։ Մենք եթե նա ով չի կարողանում այդպես մանրակրկիտ ուսումնասիրի եւ տեսնի ում ինչ չափ է հասնում պատասխանատվությունը, որտեղ է վարչական, որտեղ է քաղաքացիական, որտեղ է քրեական, ապա դրանք ուզում են, այո, ստեղ պետք է համաձայնեն, քողարկվեն, ահա այդ այսպես կարգախոսի ներքո։ Իրականում հստակեցնենք
Ան մեխսունակի խոսքեր են, երբ որ ասում են, որ դե արդեն նրանք պայմանավորվել են, սա տվել են, թու նրանք պայմանավորվել են, չեն տվել, դու էլ պայմանավորվի մի տուր։ Չէ, գնա 40 տտա։ Չէ, չէ, դա մի տուր։ 1000 տարի բանակցի։ Բայց որ դեբիլները ասում են, նրանք դրա շուրջ էին բան, հայ դեբիլներ։ Էլի մենք ես 1000 տարի բանակցեն չկա։ Չէ, գներեք, ես էլ եմ կոպտացնում իրականում։ Էլի ես կրկնեմ մի բան, որը որ դժվար է հասնում շատերին։ Այն մարտահրավերները, այն խնդիրները, որոնք ծագած են հայ ժողովրդի եւ հայ պետության առջեւ, վին աստիճանի բարդ են եւ պահանջում են այնպիսի իշխանություն, որի ինտելեկտը շատ ավելի զարգացած է։ Մենք մի անգամ չէ, երկու անգամ չէ, որ համոզվում ենք, որ իրականում այսօր իշխանությունները վերցրած մարդկանց ուղեղը աշխատում է, ինչպես ասեցի, ինչպես արհեստական ինտելեկտ, ամբողջովին բարի ազրկված, ամբողջովին, ինչ որ սեմինարներով իրենց մեջ դրվել է ինտելեկտը արհեստական, այդպես ալինելը։ Եվ այն մենք մի քիչ գերագնահատում եք ասելով, որ ինտելեկտ ունեն, ես հետո հիմնականում թերուս, դե ես եկեմ, բայց ես ասեմ, չէ, դուք ասում եք ինտելեկտ ունեն, արհեստական դա էլ չկա, բարոյականությունից զուրկ, բայց իրականում այնտեղ Չէ, գիտեք, արհեստական ինտելեկտ եմ ասում, որն է, ինչ ծրագրում են, մեջը դնում են, իրենք չունեն սեփականը, այդ ուրիշ է, որ դուք ասում եք, ես ասում եմ, որ մենք խնդիր ունենք բավականին բարդ մեխանիզմի հետ, մի կարծեք, որ արհեստական ինտելեկտի կամ բարոյազուրկ հեշտ է աշխատել, իհարկե, մենք պետք է հստակեցնենք, որ անգամ չենք էլ տիրապետում այդ մեխանիզմը։ Դրա մասին խոսում եք, հիմա մենք ասում ենք արհեստական ինտելեկտով ներգրված է թափթփուկները, բայց իրականում այնպես խոսքի ընթացքում առաջ բերեցի կենթեզը, որ իշխանության եկած հրաշականները եւս դրա կրողներին կար են ժամանակել դա այդ արհեստական ինտելեկտի։ Ես ձեզ ասեմ, այն ժամանակ ՀՀՇ-ի նեղ շրջանակը շատ վաղուց 89 թվականից, հետո 91 միջև 91 թվականը ամբողջովին գաղապարախոսություն է մի մշակել, որով իրապես Արցախը պետք է մնա Ադրբեջանին, եւ դա իրենք համարում են մեծ հերոսություն։ Երկրորդը, որ Թուրքիայի հետ պետք չէ հերիք է խոսեք ցեղասպանության մասին, պետք է, այսինքն եթե ես հիմա որ այդպես շարադրեմ, դա չէ, դա արհեստական ինտելեկտ է, թե ինչ է, դա ինչ է նշանակում, դա ամբողջովին այլ ազգի ծառայելու, այլ մտածելակերպ, գիտեք, իրենք իրենց խելք ասածը օգտագործել են իչարս, մենք ենք այդ ժամանակ մտածել, որովհետև տեսեք, դիկին անորսան, եթե իրենք այն ժամանակ ասում էին, ընդ որում չեն հրաժարվում, հիմա էլ են պնդում բլեյանական հետ։ Թեև կարծում եմ բոլորը, մեկ արտահայտվում է, մեկը չէ, Վիգեն Խաչատրյանական ասենք, մի կեղտման շերտ արտահայտվում է, մեկը գուցե լուրը, բայց վստահ եմ կրողն է դրան։ Այդպիսի արտահայտություն կամ այդ գաղափարը տանողը, եկեք պարզ փոխանցենք համ հանրությանը, իրենք դա նշանակում է ուղղակի Արցախի ժողովրդին տանել ցեղասպանության։ Ոչ միայն Արցախի ժողովրդին, դա կնշանակում է Արցախը ամբողջովին հայաթափել։ Երկու տանել ցեղասպանության։ Երկու ձև կա։ Դու տալիս ես Ադրբեջան, տանում ես ցեղասպանության։ Մենք երկու ձև կա ցեղասպանության, թողնում ես այնտեղ անպաշտպան եւ դրան ուղղակի ոչնչացնում ես, կամ դրանց հանում ես մաս-մաս, ինչպես եւ այնպես։ Մենք փորանում ենք ինչպես տեղի ունեցավ ասը։ Մաս-մաս հանում ես եւ հայաթափում ես, այսինքն իրականացնում ես այդ ցեղասպանական միուս ձևը, բայց խոսքը գնում է եւ Հայաստանի մասին։ Մեծագույն խնդիրը Արցախը նայվում է ինչպես միջանկյալ աշխատանք։ Հայաստանը պետք է ամբողջովին փոխի իր ուղղությունը քաղաքականության, ոչ թե զարգանա ինչպես դեմոկրատական ժողովուրդ, նա պետք է հետևի, լինի բուֆերային պետություն, բուֆերային Ադրբեջանի համար, իսկ Ադրբեջանը բուֆերա Թուրքիայի եւ Ռուսաստանի համար, այսինքն մենք դառնում ենք ու դա է գաղափարը, գիտեն առաջին փիլիսոփայություն կա, գիտեք, այդպես, որ Հայաստանը չի կարող ինքնուրույն գոյություն ունենալ, ես լսում եմ, ինձ հետ խոսում են, փորձում են ասել, ասում են պետք է իրականում գիտակցելով թե չգիտակցելով մեր ժողովրդին տանում է ցեղասպանություն, այս իշխանությունը տարը, այո, շատ կոնկրետ տարած ցեղասպանության, ուղղակի ինչի՞ չկա, գիտակցի չէ, տեսեք,
դեռ 90-ականների կեսերին, 96-97 թվականին հոդվածներ կար երկուսը իրար հետևից մի երկու ամսվա տարբերությամբ, որ Հայաստանում կարող է բնակվել ընդամենը 1.5 միլիոն մարդ, որ լավ ապրեն։ Ոչ սпасարկի։ 3 ամսից հետո, 2-3 ամսից հետո նույն թերթում ներքևում էլի գրած էր։ Միայն 900,000 մարդ կարող է Հայաստանում ապրել։ Այդ ծրագիրը կրկնում եմ, դեռ առաջին նախագահի ժամանակ կազմված էր, դա այդպես չի, որ իրաց մենակ խելքի բանն է, դա այն կենտրոններն են, որոնք որ տեսնում են, որ Հայաստանը պարզապես որպես պետություն խիստ ձևական առումով ձայն է, էլի կարող է պետք գա օրինակ այստեղ այնտեղ, բայց դա պետք է վերածվի այն տարածքին, որը կոգնի դառնալ այդ մեծ թուրքական այդ թուրան կոչվածը, և դրանով մենք էլ մեր տեղը կունենանք սուսպուս ապրելով, լավ կապրեք միայն այն ժամանակ, երբ որ համակերպվեք դրա հետ, որ դուք ինքնուրույն ոչինչ ձեզնից չեք ներկայացնում, և բոլոր նրանք կրկնում եմ, ովքեր իրոք դեռ ունեն այդ քրիտիկական այդպես մտածելակերպը պահել են և ունակությունն են պահել, պետք է հստակեցնեն իրենց համար, կապ չունի դուք ինչ եք տեսնում ձեր աղավաղված կամ ձեր ցանկություններով աղավաղված ձեր տեսակետը։ Տեղի է ունենում ամբողջովին հայաթափումը ոչ թե միայն Արցախի, այլև Հայաստանի, և կրկնեմ, այդ 900,000 թիվը մինչև հիմա իմ աչքի առաջ է։ Ժամանակին մի փորձագետ կար, ասեց, իհարկե 300-ը կլինեն չինովնիկներ, 300-ը իրենց կսպասարկեն, 300-ն էլ կսպասարկեն գնացող եկողներին։ Սա է այն ամենամեծ ճշմարտությունը, որի հետ պետք է առերեսվեն բոլոր նրանք, ովքեր հասկանում են, որ Հայաստանը իր էությամբ և հայերը ծառայել են ոչ միայն իրենց զարգացմանը, այլև մարդկության, և մարդկությունը կախկատանա առանց այդ։ Տեսեք, դուք շատ կարևոր կետի անդրադարձեք Նարարատյանն ասելով, որ կա մի շերտ, որ իրականում քիչ թե շատ իր ներսում կրում է հայրենիք, այսինքն այս կոդը կրողները չեն թրքահպատակ տականքների, որ տա թուրքերի հետ եւ այլն եւ այլն, արդարության կամ փոփոխության բան լինելով գնացել են, հիմա իրենք շատ կարևոր բան ասեցիք, հիմա իրենք դարձել են անտարբեր, կամ գուցե վախեցած են, կամ գուցե չգիտեմ ինչ։ Ինչ պիտի այս ուղղությամբ արվի, որ այն իրենց թափությունը առաջ գալը, որովհետև այստես փախը, մի մասը որոշում է գնալ, մյուս մասը փակվել է իր տան մեջ, մյուս մասը չգիտեմ, այսպես բան է անում, այն շերտը, որ ասում է բոլորն են մեղավոր, ես վստահ եմ, որ այս տականքն է այսա մեջ չեն մտնում, չէ՞, դրանք տականքների մի մասն է։ Այո, նրանք փաստորեն, այո, նրանք փաստորեն պատրաստ են։ Սա պարզեցին, նրանք ովքեր որ ասում են բոլորն են մեղավոր, սա նույն թրքահպատակների, այդ նույն ամբողջական, նրանք կրողն են, նրանք պատրաստ են արդարացնել ցանկացած այս իշխանությունների ցանկացած կայ։ Ուրեմն պատասխանը հետեւյալն է, որ ասում են, մենք կոմպրոմիս ունենք, ես օրինակ հարցում եմ, որ ցեղասպանության ժամանակ արգանդը բացում էին, պտուղը հանում, մորթում էին, դու այդ մարդու հետ կոմպրոմիս ունես, չէ։ Հիմա ցեղասպանության դուռը բացողի հետ, չէ՞ նույնն է, թե մեզ ասում են ինքը արդարանում է, որ բոլորը նույնն են, ու ինքը ցեղասպանության դուռը բացողի հետ ունի կոմպրոմիս։ Ես ամբողջովին պետք է ասեմ, որ ինչ էլ մենք ասենք, մենք պետք է հստակեսենք այն նրանք բոլորը, ովքեր իրոք շոկի մեջ են, որովհետև ես շատերին եմ ճանաչում, ովքեր այլ բան էին սպասում, գիտեք, անկեղծ ես խոսում եմ կանանց տղամարդկանց հետ, որոնք խոստովանում են, ասում են, գիտեք, մենք այս էինք սպասում, այն էինք սպասում, և այդպես չի, որ իրենք խափում են, և այդպես չի, որ հիմա իրենք պատրաստ են ակտիվ պայքարել։ Ահա այս ամորֆ վիճակն է մեր թշնամին այսօր, որովհետև մենք պետք է հստակեցնենք, ինչքան էլ լինեն այլազգի թեկությամբ, այսպես ասած, թեկված քաղաքական շեղում ունեցող մարդիկ, մեկ է, նրանք մեծամասնություն չեն։ Փոքրամասնությունը ցավոք սրտի այսօր նրանք են, ովքեր պարզ տեսնում են, ինչ է տեղի ունենում, և պարզ պատրաստ են պայքարել, դիմադրել բոլոր հնարավոր և ընդունված և օրինական ձևերով, բայց ամենամեծ վտանգը այն ամորֆ մասն է, որը որ չի արդեն հասկացել է, որ նա այդ համաձայն չի այս իշխանությունների հետ, բայց և չի ուզում,
որևէ առումով ինքը կամ ինքնուրույն բևեր ստեղծի, եթե նա ասում է դուք եք մեղավոր, այո իհարկե, եթե տեսնում եք, որ այս ստեղծվածը, որը պայքարում են պարլամենտական իրանք սխալին եղել, ինչ են խոսում, իսեր Աստծո, կազմեք ավելի մեծ հզոր բևեր, եւ ահա այստեղ է, այդպես խոսքը մենք շատ էինք ասում, բախտորոշ, բախտորոշ, եկեք լրջ, իրոք էլ լուրջ հստակեցնենք, բախտորոշ ժամանակներ ենք ապրում, եւ մեզը տրված կամ մենք հերոսական, հերոսաբար պայքարելու ենք, դուրս ենք գալու այս վիճակից, կամ մենք այն, դա որևէ մեկը մեզ չի խոստացել հավերժ կյանք մեր պետությանն ու ազգին, եթե մենք չենք դնում այն պահանջված էներգիան, որը պահանջում, ես չեմ ասում չենք դնում, հազարավոր մարդիկ գիտեն, որոնք միշտ պայքարում են, Քրիշնամին թուրքը մեզ լավ ճանաչում էր, թե լավ աշխատեց, այս հարցին չեմ տալիս, այսինքն նախ իբարաշնակ գիտեին, որ նախ է, որ գիտեն, որ մեր մեջ տակա Քրիշնամի սրի կա, այլասերվածներ կան եւ կարելի է գնել իրենց դավաճանական գործողությունների մասին, բայց մյուս կողմից մենք այդ կրելու մասին ենք խոսում, իրականում իրենք գիտեն, որ մեր ազգաբնակ ինքնուրույն համար բացահայտում է, չգիտեմ, որ մեր մեջ այ ինչպես դուք ասեցիք, որ շատ մարդիկ կան, ես կարծում եմ, եւ մեր գործընկեր ռազմավարական գործընկերները եւ հարավուսները բոլորը զարմացած են, որ ոնց կարող է ազգը, ցեղասպանված ազգը գնա իրեն իր ցեղասպանողի գիրկը, ասեմ նախիվարաջ, երկու պատճառ են ասում, առաջինը հայերն են մեղավոր եղել, մասնավորապես դաշնակներն են մեղավոր եղել, որ ցեղասպանությունը, ես ամեն անգամ միշտ ասում, գնացեք ձեր ինտելեկտի բանը գործակիցը ստուգեք, այդ մեկ, այսինքն դուք ուզում եք ասեք, որ թուրքը չի ունեցել այդ ծրագիրը ամբողջովին գրավի մեր բան հայրենիքը, դա ծիծաղելի է ուղղակի, եթե այդքան տխուր չլիներ, հիմա դա առաջինը, եւ երկրորդը, բայց մենք պետք է բան անենք, իրի մենք էլ պետք է հասկանանք, մենք էլ համակերպենք, ինչ ա եղել եւ այլն, ես կկրկնում եմ, ես խոսում եմ կոնկրետ մարդկանց հետ, հիմա եթե մենք հստակեցնենք, որ ցեղասպանությունը շարունակվում է հիմա, երբ որ ես դա ասում եմ կոնկրետ զրուցակցի հետ, նա ասում է դուք չափազանցացնում եք, ինչու է նա ասում, որտե՞ղ մարալի ցավը, իրեն ցավը չի, ես կներ եկել ատելություն չունեմ, բայց ես այդ մարդկանցից խորշում եմ, մարալի ցավը իրեն ցավը չի, այդ ջահել մեր երիտասարդներից ցույց են տալիս դեմքերը, ապշած ես մնում, այդ լույս, այդ լույսը, որը հիմա երկրից գնացել է երկինք, հիմա այդ տղաները ավելի են մեզ օգնում իրենց հոգիներով, քան այդ ողջերը, որոնց հոգին արդեն վաղուց կամ մեռածը կամ ծախվածը, ես միշտ եմ ասել, որ մարալի դեմքը այդ տա չի, այդ եթե ինքը անգամ իր մնացած ողջ կյանքում երջանկության մեջ լինի, մահերը տա չկա, դեպի մահը, այսօր այն, որ 1000 անգամ մահ ապրե, այն մնացածի մասին ասում, վիզը կտրած ոչտանգված, կամ դուք այդ դաժան բանն եք ասում, մյուս կողմից իմ ասեն ասում են 5 ընտանիքի խոշոր եղջրավոր անասուն 100 քանի տարել են, բարձր չէ՞ որ ընտանիքը սովի արչև են, նայեք չէ, այստեղ Երևանում նստած ոչ մռալի ցավն են ապրում, այո, ոչ այդ գյուղացուտ ողբերգությունն են ապրում, ոչ 50,000 արցախցու անօթևան մնացած, եւ այնքան տականք են, որ ասում են հադրութին, ինչու այդ հաստատող անգամ անից են դուրս հանում հադրութիների, եւ այս տականքները ասում են ինչ են ուզում մեզանից արցախցիներ, այն պարագայում, որ իրենք 30 տարի պահել են աշխարհի ցանկացած անկյունում ապրող հայի արժանապատվությունը, եթե չեմ ասում կյանքը, դե ես հիմա կրկնում եմ, այդ ցավի զգացումը, այդ ունակությունը կործրած մարդիկ, դա գիտեք, դա վտանգավոր է, նրանք կարող են ցանկացած պահին անցնել թշնամու ճամբարը,
Da, ինչու, որովհետև ինքը մտածելու է զուտ իր մաշկի համար, ինքը իր համար է մտածել։ Եվ եթե իրեն ասեն, որ դու անցնես այստեղի վար, ադրբեջանցիները մեզ ճանաչում են ոչ միայն, ադրբեջանցիները մեզ անընդհատ ուսումնասիրում են։ 2000-ականների սկզբին էլի ինչ որ մի հանդիպում է եղել, եւ ադրբեջանից եկել են մի քանի մարդ եւ այլն, Սևանում ակարծեմ հանդիպում է եղել, եւ այդտեղ իրենք հնչեցրել, որ մենք ուսումնասիրել ենք, դա եղել է կրկնում եմ 90-ականների վերջ, 2000-ականների սկիզբ, լավ չեմ հիշում, որ մենք գիտենք, որ 9-10% համաձայն է, որ Արցախը մնա այստեղ եւ մենք էլ իրար հետ լավ ապրենք։ Միջև առգամ կատակի նման ասել են, եկեք հայերս ադրբեջանցիներս միանանք ու ծեցենք Ղարաբաղցիներին։ Հիմա այդ գիտեք կատակը միշտ եւ իր մեջ պարունակում է, այո, շատ մեծ տոկոսը ճշմարտության։ Հիմա իրականացում մեր իշխանական մակարդակով առնվազն դարվում է, եւ ցավով եմ ասում, բայց այո, հասարակության մեջ կան այդ խավը, այդ մարդկային թիվը կա, որը որ եւս այդպես մտածում է, եւ ասեմ ինչու, որ անգամ եթե ասում եմ, գիտեք, ձեր տունը կգան, խոսում եմ, զրուցում եմ, ասում եմ, հիմա կգան, կապրենք, էլի չեն կապրել այդպես, այսինքն այդ խավը կա։ Եվ առաջ դրանք չէին այդպես խոսալ, բայց հիմա խոսում են, այսինքն իրենք համարում են, որ այդ ինչ բան է, պետականություն, պետություն, այդ կանք էլի ապրել ենք, չի մի մել կապրենք, մենք պետք է հստակեցնենք, պետականությունը բացարձակ արժեք է, պետություն ունենալը, պետական ազգ լինելը բացարձակ արժեք է։ Չէ, չեն հասկանում, թիկին Արարձան, գուցե, չգիտեմ, իրանց լեզվով պիտի ասենք, եթե դու զենք, ուժ, պետություն, երկիր չունեցար, քեզ միայն մորթելու է թուրքը։ Ուրիշ, կյանքը դա ցույց տա, մենակ այն դեպքում է քո քեզ քո այդ հաշվի նստել, քեզ բանի տեղ դրել, իմացել, որ դու կա, դա այն ագա անասուն գործարանը չի հասկանում։ Հիմա նայեք, այդ գյուղացին չի հասկանում, որ ինքը մենակ այդ դեպքում քո այդ կարող մի քիչ քո այդ հաշվի նստի։ Նրա կարակ դեպքում ոնց որ եկավ քո վիզը կտես, գալու է միայն քեզ քո վիզը կտես, հասկանում եք, ստրկական մտածելակերպ է, ստրուկը ազգություն չի ունենում։ Նա մտածում է, եթե ասի, այսպես չանես, կսպանեմ, այդ կանեմ։ Այսինքն նա պատրաստ է ամեն ինչ, որտեղ դա ստրկական մտածելակերպ է, ազգ, բան եւ այլն։ Եվ ասեմ ձեզ, իրանք չեն ապրում, իրանք չեն զգում հմայքը այն արժեքների, որը մենք հայերը տվել են հայ մարդկության, քաղաքակրթության մեջ, ներդրում, բան։ Իրենց համար դա ոչինչ է, ինչ տարել, չի ասել այսօր վարչապետի պաշտոնով զբաղեցնող, ինչ ունեք, այն բանը չի, քարի մեջ ծակած բանը չի եւ այլն, այսինքն դա չի ասել ինքը վարչապետի, ինքը ասել է, որտեղ ինքը դրա կրողն է, դիտի ինչ ունեք, այսինքն հայացյացություն կրող եւս խավ ունենք մեր մեջ, պետք չէ մենք աչքներս փակենք, ասենք դա չկա, եւ ադրբեջանցիները ուսումնասիրելով միացնելով իրենց ունեցած չունեցած գումարը, եւ քանի որ աշխարհակաղակական առումով Շահեկանը ոչ թե թուրան լինելն է, այլ Ռուսաստանին թուլացնելն է, մի այս բավականին կարևոր ժամանակահատվածում մենք չենք դիմադրել այն աստիճան, ես իմ մասին եմ խոսում, որը պահանջված է եղել, հա ինչ էլ որ արել եմ, այսօր պետք է խոստովանեմ, դա բավարար չէ, եթե բավարար լիներ, մենք այսօր այս հայտարարությունը չենք Հիմա մենք դեռ, ինչպես ասում են, դեռ պատմությունը երբևիցե չի ավարտվում, եկեք մենք հստակեցնենք, որ կարող ենք հավաքել, հա, հրավիրում ինչ-որ կոչ, ինչ-որ բան ունեք, ասել բոլոր դեպքերը պիտի արձագանքել, ինչու պիտի արձագանքել, ինչու պիտի 2-7 օրը ժամը 6-ին մարտիկ դուրս գան։ Ճիշտ ասած 2-7 օրը ամսի 8-ին եւ ցերեկն էլ մի ակցիա է լինելու, դա քաղաքացիական խորհուրդն է անում համահայկական միասնության այդպես ալյանս կա դրանց հետ միասին, որ մենք մերժում ենք ռինականությունը, մերժում ենք ամբողջովին այդ նոյեմբերի 9-ը լույս գիշեր 10-ի ստորագրած այդ հայտարարությունը, իսկ միտինգի գնալու խնդիրը հետևյալն է, կարող է պատահել 2-7 օրն է, երբ որ կարող են մարդիկ, ովքեր որ այդքան դաժանորեն սխապվել են, ի վերջո դրանք կա, գիտեք, իմ
ցավը, ես իրանց ցավը կիսում եմ։ Գոնե այդ մի պահն է, երբ որ իրենք կարողանան այդ բերից ազատվեն։ Մարդ չի կարող անընդհատ ապրել իր սխալի բերի ներքո։ Հնարավոր չի։ Այդպիսի միտինգները հնարավորություն են տալիս զուտ հոգեբանական, այդ մարդը գնա ու թափի իրեն, ասի «Բերջ, ես արել եմ»։ Ընդհանրապես մարդ սխալական է, ինչու՞ է փրկվում մարդ զղջումով։ Հիմա միտինգների կազմակերպիչները կարող է ուրիշ բան են ենթադրում կամ բան։ Ես ասում եմ, ամենակարևորը, որ մենք այս հոգեբանական շոկի, շոկային վիճակից դուրս գալու համար, սա այն պահերն է, երբ որ այդ մարդը գնում է ու ազատվում է այն իր սխալմունքից, որը տեղի է ունեցել։ Այդպիսի մարդկանց հետ եմ խոսում։ Ես այդ հնարավորությունը մեզ տրվում է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շատ հետաքրքիր զրույցի համար։ Ինժեներ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների գրասենյակի առաջին պաշտպան Լարիսա Լավերձյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։